ինքը հասավ սենյակում, բանը ինձ ես պարկեցի անկողն վրա, ընկավ իմ վրա, ու սենց ես ճչում եմ, խոզի ձեներ եմ հանում, այդ տանձերի վրա էլ, հարևան ինձ ասեց, այդ ինձ ձեներ, ասում եմ ես էի տանձերի վրա, իր տված տանձերն էր, խոզի ձեներ էի հանում, տղան եկավ մտավ ներս։ Տանձերը ինչ կապ ունեն այդ բռնաբարության հետ։ Տանձերը էլ կապ ուներ, որ իմ այգուց ես ոչ մի հատ չեմ հավաքում, բայց հարևանը տվել է, էլի, հենց հետա այդ տանձերի վրա խոզի ձեներ եմ հանում, ինքը քաշքշում է ինձ, մի ծիծաղացեք, խոզի ձեները վախից, ինձ ձեր եմ հանում, կարծես թե խոզ են մորթում։ Ներողություն։ Ես վազել եմ ներս, ինձ սկսել է տեղերի վրա սկսել է քաշքշել, Հրաչ ջան, հիմա ասեմ, ինքը ընկել է անկողնու վրա, ես ընկել եմ սենց, մեկ էլ տղան, աղջիկը ներս մտան, մենք հիմա ոստիկանությունում գործ ունենք, որ բռնաբարության գործ։ Բայց այդ մարդը մահացել է, ի՞նչ գործ։ Հիմա չէ, այն ժամանակ։ Նես տպավորությունը, որ դուք մի քանի օր պարապել եք, որ այդ տեքստը ասեք։ Ներողություն։ Քաշքշում էր ինձ։ Ի՞նչն էր քաշքշում, ձեզ։ Շորերիցս ինձ, գիտեք ինչ, այն չի, որ բռնաբարություն եղավ, այլայլված էի, այցահարված էի, դուս է մեկ է։ Հա, բայց դա բռնաբարություն չի։ Դեք են եմ հարցը կոնքրետ է։ Դուսը հարևանները հետ իս ձեները։ Լավ, ձեր ամուսինը ինչպես արձագանքեց դրան։ Այդ օր ամուսինը տանը չէր։ Հետո էին գնացել։ Ինքը արագ է պատմում, ինքը արագ առաջ անցավ, գզգզված, այլայլված, վախեցած, այցահարված, ինքն էլ մեր դուռը եկե փակել էր, բանով, պրովոկով, որ չմտնենք տուն։ Ներողություն։ Մի տոպրախնձորի համար հասմիկին խեղտում է, շունն էլ ոտերս էր կարծում, ու գնացել շանտաժեր այլ, իբր թե ես էլ բռնաբարել եմ, կանացի տրապկեն գցել էր ընդի, հասմիկն ասավ ես ինչ տրապկա է։ Դուք ոնց որ շեղված լինեք, ասենք տիկինը ուշ է ամուսնացել, բա դուք։ Ով էր ուն վրա կղանք շպրտել։ Մի ամիտ, մի օր տուն եմ գալի, նախապատրաստված, չէ, անսպասելի ինձ համար էր, էլի։ Մեր աստիճաններով բաժանված տնից բարձանում եմ վերև, դուրս եկավ ու թելաֆոնի մեջի կղանք շպրտեց վրեց։ Ներողություն։ Կենթանու կղանք է եղել։ Չէ, մարդու, սիո արվեստներ իրան հետ գրում, բայց ես տարբեր գրքեր էի ծախսում։ Դա գեղարվեստական գրականություն է։ Չէ, հենց իրոք սիրո մասին։ Մարմնական սիրո ձեռնարկ։ Մարմնական սիրո կամասուտրա։ Ճիշտ եք հասկանում, կամասուտրայի մասն է խոսքը։ Ներողություն։ Այն ժամանակ հեռուստացույցով բաներ չկար, նոր ասենք, մենակ գրքերում նոր էին։ Չէ, տեսեք, օրինակ, նույն տիկնոջ խոսքերի հավաստիությունը խիստ կասկածի է, որովհետև զուտ ուղղակի միգուցե բարերի արտահայտումը իրան հաճույք է պատճառում։ Չնայած ինչպես հասկանում եք ձեզանից և ոչ մեկը այս պահին ինձ չի էլ լսում, ինչն էլ կարելի էր հասկանալ։ Ներողություն։ Ես բացառիկ եթեր եմ ուզում անառակին խայտառակին։ Ինչ եք ուզում։ Բացառիկ եթեր, իրա տղեն կավելա մի հատ անառակ անբարոյական, այդ 44 տարեկան, որ ջարդելին իմ իր երեխեքի վիզը, որ ուզում է չգիտե երեխեքի հերենով է, ու ուզում է բացառիկով այդ լկտի հայրենիքով իմ ամուսնուն կապի ու տանի։ Ինչով հայրը փորձեց սահմանափակել ձեր իրավունքները։ Որ ինքը կավել էր այդ անառակի հետ, ես զգուշացրեցի այդ անբարոյականի հետ, որ 1000 հոգու հետ չեմ ուզում արտահայտեմ։ Պարզ է ինչ է արե։ Ձեր տան պայմաններն էլ լավագույնը չեն։ Ձեր տանն այսօր ապրում է 25 հոգի մոտավորապես։ Անպայման։ Մեր տանը ապրում են տղաս իր ընտանիքով։ Քանի հոգի։ 6։ 6 հոգի։ 4 երեխա մարդուկին։ Ինքը ընտրել է այդ անառակին, այդ անբարոյականին, ու այդ ամեն ինչ անում է։ Այս մի ամիս ինքը ինչ հեռացել է։ Ես իր 6-7 տարվա կնիկն եմ, ինձ ոչինչ չի արել։ Աղբերս, աղբորս տղան, աղբորս աղջիկը, ես իմ փոքր աղջկաս հետ, այդ անբարոյականի խոսքերը, այդ անառակի խոսքերը, որ իմ հաշվին ինչ որ ասել է, սուտ է։ Մեծ աղջիկը իր ընտանիքի հետ տեքրը հետը։ Տեքրը։ Այո։ Այո, փոքր տեքրըս։ Ահա։ Արմենուհին իր ընտանիքի հետ։ Եվ բարեկամներ, որոնք անընդհատ գալիս ու գնում են։ Հյուրն կալ տուն է, ոչինչ չեմ կարող ասել։ Ուզում ես սուրց խմի, մտնում է այդ անառականոցը, որտեղ մամա ռոզակա կոպիտ ասած ներեղություն։ Այդ աղջիկն ասում է, թե լավ տղամարդես, նույն այդ ճանապարհից ինձի հանի։ Դաժե որ ես ծանոթացա, ինքը այնքան ամոթաբար ասեց, ես ընտանիք չեմ քանդում, ես սիրում եմ քո ամուսնուն։ Ես խոսացի, ասում է, ոչ, ես ընտանիք չեմ քանդում,
ու ինքը այդ օրը գիշերը ինձ իր կողքից հանեց ու ես այդ օրը մեր տան մեջ եմ տեսել որ ինքը միջև լույս հարաբերվում է այդ անառակի հետ ու ես միշտ ասում եմ Գյորգի ես եմ քո կնիկը ես զանգել եմ իր անառակին անբարոյականին անպատվեցի իր ձեռքի վրա ինքը ինձ ասաց Զանգել ես թերմներին դու սենց բան ես ասել, ասի այո ասել եմ ու շատ լավ եմ արել, շատ ճիշտ եմ արել, շատ տեղն եմ արել։ Ինքը շատ կոպի ձևով ինձ ասեց՝ «Դավայ»։ Ինչպես դուք երկու օրվա ծանոթ տղամարդուն տմփեսա բերեցիք, ինքնուրույն որոշեցիք եւ մնացածն արդեն դուք գիտեք թե ինչ արեցիք։ Ասեց Արմինե ջան, շատ եմ հավանել քեզ։ Իմ դուրս շատ եկել ես ասեց։ Այդ անառական բարյական ինձ արարքա արե մայկի վրա։ Ինչ արել։ Թուխտուկի։ Որտե՞ղ։ Թուխտուկի։ Դուք հավատո՞ւմ եք տենց հեքիաթների։ Հա։ Չեմ հավատո՞ւմ։ Մայկին ամբողջովին այրան մեջ կորած ու մայկի վրա ես իմին չեր էր գրած։ Ասեց՝ դու փոշմանել ես, որ ինձ հետ ամուսնացել ես, ասի՝ հա։ Փոշմանել եմ։ Ասի, որով հետե մտել եմ նախիր, էշի ճակատն եմ պատճե։ Ճիշտն ասած, տենց եմ ասել, ես այսօր իմ ամուսնու։ Որ մի քույրիկը կտանի, եթե ինքը պարկած է իր կնոջ կողքին, ամբողջ գիշեր ամբողջ ընտանիքը լսում է։ Ինքը հերախոսով ասում է. «Հա կյանքս, հա քերիս, հա արևես, այսօր չես կարող քնես, հա»։ Հա, էդ ես գիտեմ ինչից է։ Ես էլ ընդեց ասում գնա կողը։ Դուք հարցրել եք ձեր քրոջը, ինքը նեղվում է այնուամենայնիվ իր ամուսնու կողքին պարկած այդ օրը։ Ասաց կտամ կծբխվես պատին։ Պարս։ Ես էլ ասե հեսա կհլեմ այդ հերախոսը կվերցնեմ կպալատակիմ ներքև ասի։ Արժանի պատասխան եք տվել։ Ես հայրություն ճանաչել եմ ազգանուն չեմ տվել։ Դե հայրություն չեք ճանաչել, արգելիս։ Այ անբարոյական ինքն է եղել։ Ինչով է անբարոյական։ Ինչով ես Մոսկվայում եղի ինքը 2 տարի ինձանից գախնի երեխայա կորցրել։ Եթե հրաժան։ Ոչ, ինքը Հայաստանում է եղել, որ ես հղի եմ եղել, դաժե ինքը անգամ մի րոպե մին փաթի։ Հետո, ու ինքը զանգում, երեխուն, երեխուն շները հանել են, ախպեր, ո՞վ։ Շները։ Հա, շները թաղածներից ասում են հանել են, ասում են ո՞նց է թաղել երեխուն հանել։ Երեխան նահացած է ծնվել։ Մի րոպե, մինչև տանը չաս։ Վազգենը գիտեր, որ դուք հղի եք։ Այո, գիտեն ինքը հղի է, դաժե իր Հարսնա ներկա եղել բա։ Այսինքն դուք չեք շխտում որ ձեր դուստրը օտար տղամարդկանց հետ է եղել։ Հա, ստիպա կարիա որը։ Այո, եկանք դրան վերջապես։ Եթե ինքը բիջեր բերում, քո երեխան չէր, քուկիս ուրը խեր տանում հիվանդանոցը։ Քու լսի ասեմ։ Ինչ։ Ասում եք երեխան ձեռըս, ասի դարեք քաղեք։ Մարգարիտա, այդ արել արտահայտությունը ի վերջո դուք եք արել։ Կլինի ձեզանից լսեմ առաջին դեպքում թե ինչ եք արել։ Ասենք իր հարսը ու այդ ընկերուհին ինձ անտատ ասում են, աճի քո մարտը քեզ փող չի ուղարկում։ Արի գնանք ինչ որտեղ։ Չէ, դες մի հատ բռնակ գումար ապրի։ Մի հատ ընկեր, բռնի քո հետ ապրի։ Որ ասի Վազգեն մի գնա, եթե դու գնա։ Դու էդի Աբովյանում ես փրտե քո թևերը, որ մենք տարել ենք քո քերուսուն դա տունը։ Ահա պահանջում քեզնից։ Ձեզ ինձ մի բան եմ ուղակի խնդրում։ Ուզում եմ լինի ստի դետեկտոր, որ ես էլ Մարգարիտան էլ իր մայրն էլ նստենք այդ ստի դետեկտորի վրա։ Անբարոյականից բաժանվողը անբարոյականի հետ կյանք չեր կապի։ Լավ, ինչու էր դա։ Լենինգրադյան չի կանե, ոչ Սուզի գեդա կանե, ոչ Քիսո գեդա կանե, ոչ մեկ գեդա չի կանե։ Նամուսով էլ անբարոյական։ Անբարոյականը ես չեմ, դու ես։ Հա, ոչխարի մազեր, այդ մի րոպե։ Փալաս։ Բայց դուք եղել եք ժամանակին մարմնավաճառ, եթե սխալվում եմ, ուղեք ինձ։ Երբ որ ամուսնացել եմ, իմ կյանքը կապել եմ Վազգենի հետ։ Ես բացարձակապես տանից դուրս չեմ եկել։ Ես գիտեմ, քամագերուն քամագով սիգարետով վառել են։ Դանագով հետքը։ Երեխեքի մոտ քնում է, աղվանից գերեխեքի մոտ քնում է։ Ինչ է նշ, Միվարկյան, ինչ է նշանակում ծխախոտի հետ։ Այո, երեխայի քամագին ծխախոտ, երեխաս եկավ, բողոք է, մամասով սիգարետով։ Շալվարից վրից պապիրոզով վառում ենք երեխան։ Հնարավոր չի սիգարետ կցնել շատ։ Լավ, ո՞վ է երեխան, ասի։ Հա։ Դու ցանկանում ես որպեսի Վազգենը միավորվի քո այդ ընտանիքին։ Շատ եմ ուզում, ոչ մնել եմ իմ ամենարածի։ Ինչ գիտեք դա ձեր երեխաներն են։ Իմ երեխեքը ինձ նման են, ես գիտեմ որ։ Ես էլ տեսել եմ ու միանշանակ վստահում եմ աչքերիս, որ երեխաները ձեզ են նման։ Իր սիրականների համար բանա քրտելա թևերը։ Ինքը դուրը փակել էր տենց սրանում, ես ուզում եի բացայ, հետո բացանք։ Արուն էր գալի։ Ես ոչ պատիճը ծտել։ Ծեցում է։ Ինձ քուրներ է տալի։ Քրիստիկը։ Ուրնայի ճանարում է սաշարակները։ Հանգստացեք։ Չեմ ուզում այդ ամեն
Հանգստացեք։ Ինքը երեխեքի դեմ արել է, մենք չենք սովորած։ Մեզ երեխեքն են ասել, ինքը չի ասել։ Հանգստացեք, մի հատ կարող է լսելա։ Մագա։ Ոտաջան։ Մի հատ մեծ կնիկ ես բերանը տակուրատի բացի։ Հանգստացի, Մագա։ Ոտ չտալ ես